Պիրատ, մեկը դու, բոզի ծնունդ ես դու, խլեշի թուլա ես։ Ընկերս, քո հետ ոնց կարան կապի հելնենք։ Ինչի համար ախպերս։ Դե հիմի որ ստե չմանրանամ, ընկեր, կապի կհելնենք, կջոբես։ Քանի որ ախպերս ստեղ ա սկսվել, ստեղ էլ մանրանում ենք։ Եթե ուրիշ տեղ կա մանրանալու, ես այլ հանդիպումներ չեմ փնտրում։ Դու, էլ եմ ասում, դու քո մոր արգանդում հələ չծնված, այնքան բլեր ես ռաստ եկել, որ այստեղ սենց մարդկանցից ավիշնիկ ես ծնվել։ Ախպերս, դե ինչքան փթած փթած պուտանկա մուտանկա կա ախպերս խոսքի, որ պետք է թե ինքը լուբը լրվցնեին կամ պետք է թե ին տես լրվցնեին կամ պետք է թե ինչ գիտեմ, ես իմ որտե ախպեր հյուրանոցը խոսքի չգիտեմ, պոլ մաքրողել էին կամ եւ այլն եւ այլն, ասենք այդ ամեն ինչից խուսափելու համար ախպերս ընտրել են այս տարբերակը, ասենք ինչ գանդոնություն ասես անում են ախպերս։ Հիմա նայա, բրատ, հիմա այս մարդի հետ ուզում ա գրաս խաղա, բրատ։ Ինքը մի քիչ քեզից ա վախում։ Եղբայր, դու էլ ինձ գիտես, մենք խոսածած կանք։ Ախպերներ, ինձ ներող կլինեք։ Հա, ախպեր։ Շարունակեք, ես անջատում Հələ անջտի լայֆը, բրատ, մը դու լայֆը անջտի արի էլի ախպեր, սպասում ենք։ Դեմքով էլ ինձ տեսել ես, խոսացել ենք իմ ախպեր, կարոչի, սենց ես քեզ հիմա սենց բան ասեմ, ախպեր, դա ում հետ ոնց ինչ, դա արդեն ձերն է ախպեր, դա քո խնդիրն է, որ ոնց ճիշտ ես գտնում, ես ոչի բանի մեջ ոչ մտնում եմ, ես իմ հետ կապված եմ մենակ արամ խոսամ։ Ուրիշի հետ ես գործ չունեմ, բայց ախպեր, ես աղջիկա հետ կապված, բրատ, այս մարդ ուզում է իմ հետ գրաս խաղա, հիմա քեզից ա վախում, ասում ախպեր, ասում այդ մարդը իր ժողովրդին ասում է, որ գան կոմենտների տակը բան, վատ բաներ գրեն եւ այլն։ Ընկեր, սենց ասեմ, կլինի բրատ, դու ասենք, Հա, կլինի, մեռնեմ սրտից, աղի կլինի ախպերս, դու մեռնեմ կյանքիդ, քո համար ֆեյկան ա, ասե ախպերս, ես քեզի ճանաչում եմ, բրատ ջան։ Մի հատ մոմենտ կա ախպերս, բայտակ կպել էի, կպավ ընկերը, բա ես լրբի տղեկի հետ չեմ խաղամ, ասի փախի մորը ծածածնեմ, արի ընկերս։ Հա, մի հատ ախպերս կասես, գա իր այդ ասացի իման ախպերս, ասի вообще ներվայնացած եմ եղել, կներեք, լսի, մի րոպե, մի րոպե, ավտարեմ, լսի, ես չեմ էդում այնտեղ ինչ որ բան ասեմ կամ ստե կոպիտ ասած քեզ ինչ որ բան ասեմ, Հա, քո խոսքը իրան հասանելի ա, լսելի ա։ Ավտանեմ, մենք իրար ճիշտ հասկանանք, պրոստը իր հետ գրազ եմ խաղում, մարդը վախում ա, ասեն գրազ իմ հետ խաղա, ասում եմ, ո՞ր, ասում եմ, գիտես, մենք դուբայ ձևի հետ գրազ ենք խաղում, բայց հիմա ասես խնդիրի մեջ եմ կայնել։ Իմ, ես ասում եմ քեզի, բրատ, այս մարդը իմ հետ գրազ ա խաղում, կարելի ասեմ միշտ էլ իմ հետ ա խաղցել։ Հազարից մեկ կլինի, որ ինքը ուրիշ հետ խաղա։ Բրատ, այն որ սիո իր հետ ու կապ մի ունեցի ընկերս, այն որ աղջիկա դու էլ ասենք տղա ես այսօր սաղնը ջոգած ասենք աղջիկա ասածները դե ասլավանի չի մա։ Вообще, բրատս, այդ մարդու հետ ապե գործ մի ունեցի ընկեր, այդ մարդը կպնի գրազների։ Բարի գուն ձեզ։ Մենք կանենք, բարի գուն ջիգեր ջան, բարի գուն, ցավը տան։ Վերև ելնողները մեր բրատներն են, ախպերս։ Սաղի կյանքին մեռնեմ, ախպեր։ Արման ամս, ախպերս։ Մոսո, մեռնեմ ջանիդ։ Հա, մոս ջան։ Ախպեր, լսար բիրատ ինչ ասես նոր։ Ախպեր, աղջիկա հետ կապված ասում եմ, ախպեր, հիմա ինքը չգիտեմ, ասենք ինքը կգա կասի կամ չի կասի, ես դա չգիտեմ, բրատ, ես իմ մարդու հետ գրազ խաղցող եմ, հիմա մարդու հետ Ախպերս, նայ, մեռնեմ կյանքիդ, ինքը երբ մտավ էֆիր, մենք ջոգինգ, ինքը էֆիրի մեջ ա, սաղ շատով լցվել։ Եթե քո խոսքը իրա մոտ, ասենք, Ասլավանի ունի, քո խոսքը ինչ որ վես ունի իրա մոտ, ախպեր ջան, մենք իրան պատրաստ ենք ընդունենք մեր եթերում, ինքը ասի ներողություն ժողովուրդ ջան, ես այդ համ իմ էֆիր անեմ, մենք էլ իրան ասենք գնաց, համտանեմ, գնա քո եթերները Արի արա։ Պիրատ ջան, ուրեմն արի ուրեմն սենց ասեմ, բրատ, մենք սենց խոսացենք, հիմա մատ ես հելնում եմ։ Մոզ, բարի գուն, ախպեր։ Բարի գուն, մեռնեմ ջանի։ Ախպեր, դու հիմա պապի ես անում այդ աղջկա համար։ Ախպերներ, մատ կներեք։ Պիրատ ջան, արի ուրեմն ես անջտեմ։ Հիմա ախպերս, ես այդ համ։ Կապով ելնենք, կնենց ավելի լավ կլինի, էլի ավելի էսենց ազատ խոսանք։ Մեկը ես եմ շնկար։ Ախպեր, ազատ խոսա, մի կաշկանդվի, մեռնեմ կյանքից, Ախ, հələ մի րոպե, էլի բրատս, մի հատ բան ասեմ։ Մոսո ջան, ախպերս, մի հատ բան ասեմ, մեռնեմ կյանքից։ Ապելը չաթում ավել պակաս բաներ մի գրեք, մարդը հյուր է։ Հիմա նայ ասեց ախպերս, բրատը ասեց ախպերս, ֆեյկա ախպերն ա ասե, ոչ քեզի հարգում ենք ախպերս։ Вообще խնդիր չկա, մեռնեմ սրտիդ, քո հետ կապված։ Բայց այդ աղջիկը բրատին վիրավորել է ջոկում, ես բրատս։ Ախպեր, ես ուզում եմ Ջորգեն Փարիզ ջան, Մոսոն պաստուպի տանում, թե իրա Դե ասում է ախպեր ինչ մոմենտ էր։ Հիմա աղջիկա կարող է եկել է, ասել է ախպոր, ախպերը եկել է ստե որ ասի, բայց Մոս ջան, ստե իրա շատ վատ է պահե ջոգում ես ախպերս։ Հեսա բրատներ, հեսա ես կմիանա, մի վայրկյան հեսա հետ եմ գա։ Ախպեր, հա, ցավը տանեմ, հա, Մոս ջան։ Ախպեր, մի հատ Փարիզ ջոգինգ պաստուպի տանում, թե իրա կայֆի համար է, գրազների համար է եկել խոսքի Ախպերս խոսում։ Այբեն արանա ինչ է այդ ֆեյքը մի հատ բլոկ եք, էլի ախպերա։ Մարդ չկա, Մոսո ջան, պոստ պահող տղա ես, մեռնենք քո կյանքին, բայց դե։ Այն հարցն է չենք քննարկում ախպերս, որ էս էֆիրում գրազների մասին չի խոսեցվում ախպեր։ Այլի, այլի, չէ։ Բանին մի հատ բլոկ էլի բրատս, որ մառոժնի գցես, Այբեն արանա ինչ է ախպեր։ Մառոժնիները կտանես Կող կտած կնիկդ թո ծծելուց առաջ ուտի, աղբի տղա, որ քաղցր ձևի ծծի կլիրդ, բոզիլակ։ Ինչ անում, էլի սա աբիժնիկություն անում, որ սա։ Ֆեյք էր, մտա էջը նայ, աղբի տղա էր։ Դախ, մենակ պիրատ ենք խուտ տալի։ Արա, այդ ուզում եք քրֆեմ, արա, ազդից լավ քրֆող չլնեք, արա, այնքան կքրֆեմ։ Սուրս էլի սուր։ Ինքնատիրությունները կհալվի։ Ախպեր, հեսա Մոսոն գալիս է, մի հատ գնաս տնակ արա Փոքր երևի վաղ բերի։ քֆուր տալու եմ գնացել, արա, ուտը չլնեք։ Արա մենք համալսարանում դեկան ենք եղել, դուք մեր ուսանողներն եք եղել։ Պիրատ ինչքան ուզում ես մարդ ուղարկի, մեկա, դու խլեշի թուլ ես, դու խախտի ծնունդ ես, դու չարիքի ծնունդ ես, քեզ էլ ոնց ասեմ։ Թե այսինքն դու չգիտես, ես պիտի ասեմ, որ դու իմանաս, որ դու խլեշի թուլ ես։ Ով գիտի դու մորդ արգանդում ինչքան բլրի ես ռաստ եկել։ Դրա համար տենց աբիժնիկ ես ծնվել։ Դրա համար ես տենց աբիժնիկ ծնվել կյանքից։ Պիրատ մեկա, դու բոզի ծնունդ ես, դու խլեշի թուլ ես, դու, էլ եմ ասում, դու քո մոր արգանդում հələ չծնված, այնքան բլր ես ռաստ եկել, որ այստեղ սենց մարդկանցից աբիժնիկ ես ծնվել։ Սիկտիր եղի, ես էլ քո կիրակի օրով մտնեմ ընտանիքիդ մեջ, չասեմ ինչ անեմ։ Այսպես երբ պարապ մնամ, իմացի, որ ես քո մորը հիշում եմ, որովհետև քո նման այսենց շար լգրի ծայր ա լույս աշխարհ բերել, որ մարդկանց այսենց գցի շարի մեջ մի տեղ ոսկի, ես քեզ որ ռեալ տենամ, այսպես դանակ, այսպես տակից կոխելու եմ, այսպես բողազովդ հանեմ։ Այս ինչ որ խոսում եմ, այն բոզի տղա պիրատի մասին է խոսքը։ Դե հա այդ պարզ այն թռած լրփի ծնունդ է, այնի ուր, տղեն ուր։ Տնա գոռալ։ Հա, բա, մուսրավոյ է, էլի, ինչ ասեմ։ Արա, երկրագունդը քո նման, արա, քո մերը, вообще քո մերը, չգիտեմ, ինչ ասեմ, քո նման պղծին, քո նման լգրի ծայրին, ոնց, ինչ ասեմ, արա, Вообще, բառապաշարս չի հերիքում, որ քո մարդ տեսակը, չնայած դու չես կարա մարդ լինես, առհասարակ քո տեսակը, ես նկարագրեմ։ Արդ ջան, լսեք, ուրեմն սենց ես ձեզ մի բան ասեմ, вообще adekvat, հասուն մարդը իրան նման, էլի եմ ասում, ինքը լրբի ծնունդ է, ինքը չարիքի ծնունդ է, իրա մերը, չգիտեմ, սատանա է երևի եղել, սատանի ծնունդ է ինքը, ու ով իրա ասածը կարա լուրջ ընդունի, ուրեմն իրանից պակասը չի։ Վերջին անգամ ասեմ, պիրատ, դու բոզի ծնունդ ես, դու չատ լախի բալա ես, դու խլեշի թուլա ես, դու ես էլ ոչ ինչ այն որ ինչ դուք գիտեք քֆուր, հիմա իմ մտքերում է դա ֆռում։ Ինքը այ այդ մարդն է։ Հիմա գնացի, բարի գիշեր։ Իսկ մամայիդ լավ ժամանց եմ մաղթում այսքան մարդկանց հետ։ Ինչ ասեմ, մտքով գիտես ինչքան մարդ մտավ քո մոր ծոցը։ Չնայած ծոցը չէ, կներես։ Ուրիշ բան կհասկանան։ Ինչ որ է, գնացի։ Ստե որ մտնում եք, ընկեր, ձեզի մի հատ մեծ հանրություն անամ։ Դուք ներկայացնում եք ձեր ազգությունը, ձեր հայությունը, ձեր նամուսը, ձեր թասիբը։ Տղեն ներկայացնում է հայ տղու տեսակը, աղջիկը ներկայացնում է հայ աղջկա տեսակը, կինը ներկայացնում է հայ կնոջ տեսակը, էս գանդոնը, բլյատ։ Էսի հայ կնոջ տեսակ, ա? Կա մի հատ տղամարդ, որ իր ընտանիքում հայ կին, իր երեխային մայր, պատկերացնում է էս տեսակը։ Բնականաբար մեր զրուցարանում, մեր հետևորդների, մեր ընկերների մեջ ոչ մեկ չկա տենց, որ պատկերացնում է, որ իր կինը, իր քույրը, իր, ասենք, չգիտեմ, մայրը, հայ կին տեսակը սենց է, կինը, բայց այս գանդոնը, ստե մտ նրբություն կա, ուրիշ ազգերը որ նայում են, ձեր նման, այսինքն ուրիշ ազգերը չունեն ձեր մտածելակերպը, որ TikTok-ա մտես, ագարկեն, սենց գանդոնություն փուց է, էլի, հա։ Մարդիկը նայում են էս կնոջը, ասում են, էսի հայ ա, ու պատկերացում են կազմում հայ կնոջ վերաբերյալը, դուք հասկանում եք էդի ինչ ա, ընկեր։ Իսկ դուք այդ ամեն ինչը բաձերժված եք անում, որ այդ ամեն ինչը զարգանա, որ այդ մարդիկ շարունակեն, մեկը խտացրած կաթ լցի պցի մեջ, մեկը կլիր դնի բերանի մեջ։ Ես զարմանում եմ, ես ախույետ եմ ըլլում, ընկեր։ Դուք ինչ եք մտածում այդ ամեն ինչը անելուց առաջ։ Ինչ եք մտածում, ընկեր։ Վեսամբ հետաքրքիր ա մերում ձեզ։ Էսա, էսա, սպասի։ Էս ագարկեն, խտացրած կաթը լցում ա պցին, խոսքի։ Եթերով, եթերով, եթերի մեջ կա 600-ից 650, 700-ից 800 մարդ։ Այդ 800-ից 100-ը այլ ազգի ներկայացուցիչներ են, որը որ պտտվում են ամբողջ TikTok-ով ու, ասենք, պատկերացումներ են կազմում։ Էս ղախպի տղեն, խոսքի, նայեք, էսի հայերեն ա խոսում, էս չաթլախը, ափեմ սրա ծնված օրվա, սրա քաշող անողին ծծացնեմ։ Էս բոզի լակոտը, որ հելել ա, հանրությանը ներկայանում ա, որպես հայ աղջիկ։ Ինչ պատկերացում պտի կազմեն, ախպեր, մարդիկ։ Հայ աղջիկ տեսակը, որ մի հատ տենան ասենք, ինչ պատկերացում պտի կազմեն։ Արա հայ տղեն, որ հայ տղա է, հայ աղջկանից կհիասթափվի, արա։ Ես որ տենամ, կմտածեմ, տեց աջի ձախի հետ, արա, օտարությանը մեջ։ Ես ուզում եմ հասկանամ, էս բոզի լակոտին, արա, որը տես բաձերշկա է ալնում, չգիտեմ, լայքող ա, գրող ա, կոմենտող ա կամ առաջարկող ա, չգիտեմ, պուցը լպստող ա, բլյատ։ Դուք թքած ունեք, թե ձեր ազգը ոնց կներկայանա հանրությանը։ Դուք մտածում եք նոր եք անում, թե անում եք նոր եք մտածում։ Էսի հայ աղջկա տեսակ ա։ Հայ աղջիկը սենց ալը։ Մենք սենց ենք ներկայացնում մեր հայ աղջիկներին հանրությանը։ Охуеть, сука. Чё за хуйня? Մոդերներ ջան, ուշադիր եղեք։ Ու լսեք արա, տենց որ գալիս եք ստե պայտը կբալտատեք, կլեմ թափեմ ձեր մամայի բերանը։ Կհելնեք ստե ուղեղներդ կքնցնեմ, կունեմ ձեր լավի բերանը։ Դուք ոչ այդքան խելք միտք ունեք, ոչ է գաղափար, ժաշտամ ձեր գանդոն բերանը իսկականից։ Թամամ հայրեն չգիտեն, մեռնեմ ձեր կյանքիդ։ Իմ ասածից միտքը ո՞րն ա։ Ընչեք էս մարդկանց поддерживать անում, ապե, որ այդ մարդիկ ելնում են հանրության, էն բեմի վրա, բեմի վրա, ու ներկայացնում են ձեր ազգը, ընկեր։ Ընչեք այդ մարդկանց հասցնում մտե։ Ողեկը գոյն է, բեմի տակ կմնան էս գանդոնները, արա։ Ընչեք անում վերև, արա, այ ձեր էշ։ Մի արեք, արա։ Դեբիլ չեք, արա։ Ձեր ազգն, արա։ Ոնց։ Մենք որ ազգ ասենք, ինչ որ միտեղ մի հատ մրցույթ ա։ Հայաստանի Հանրապետությունը պետք է ներկայացնի իրա, ասենք, թե հայ կինը ինչ կերպարով ա լինում, ասենք ինքը հայ կինը ոնց պետք է լինի, էլի, ընկեր։ Դուք, ասենք, ոնց поддерживать կանեք, որ հայ կինը լինի գեղեցիկ տարազով, նամուսով, թասիբով, թե տելով տրուսիկով, բան ասենք։ Գժանոց արա։ Հանում եմ, հանում եմ, ախպեր։ Ախպեր ա ուզում լինի վերև լանջանք, ինչ ասում։ Բարձրացի, ախպեր։ Պաստուպի տանում։ Բարի գուն ձեզ։ Բարի Բարի գուն, ախպեր։ Դավո եմ, ասընկեր։ Հաճելի ա։ Ուրախ եմ, Դավո ջան, Մելիքս հետ։ Ընկերս, քո հետ ոնց կարան կապի հելնենք։ Ինչի համար, ախպերս։ Դե հիմի որ ստե չմանրանամ, ընկեր, կապի կհելնենք, կջոկես։ Քանի որ ախպերս ստեղ ա սկսվել, ստեղ էլ մանրանում ենք, եթե ուրիշ տեղ կա մանրանալու, ես այլ հանդիպումներ չեմ փնտրում։ Է, իսկ էս 748 հոգու մեջ այնքան գանդոն կա, որ չպետք է խոսամ։ Ախպերս, իսկ քեզ ով թույլ տվեց այստեղ հայհոյանք օգտագործես։ Խի պետք է մեկը ինձ թույլ տա։ Ախպերս, ես Ով պետք է պետք է թույլ տամ։ Դու պետք է թույլ տաս։ Բա ախպեր, դու մտել ես TikTok-ը, TikTok-ի էթիկան չգիտես։ Ինչ էթիկա։ Ախպեր, էթիկան չգիտես։ Եկել ես մեր լիֆտ ես ելել, քեզի ով ա թույլ տվել քֆուր անես կամ տենց խոսես, ընկեր։ Հա, ձեր մեջից հիմի մի հատ ռեալ տղա կա։ Ապե, Ես ես ոնց ռեալ տղա կա։ Հա, եղբայր, ինչ ես ներկայացնում հանրությանը, հիմա դու ուշադրությունը գրավում ես հանրությանը, Կարամ մի հատ բան ասեմ, Դավիթ ջան, դու ինչ Ախպերս, համ գիտես 7 Ընկեր, ես հիմի ելել եմ լիֆտ, չաթում գրեցի, մոդերատորներդ ասում են ինչ ա եղել, ինչ ա եղել։ Ես չեմ նստում ստե հիմի, հենց հիմի Ինչ ես ես գրել ժոգում եմ, չաթում, ախպերս։ եթե լսի, եթե դու մտել ես հիմի, դու մտել ես, մտ կնոջից ես խոսում, կինը աղջիկա խուևոզն է։ Ինձ էլ անտեսողին ծծծսն եմ խոսքի։ Իմ Ախպերս, ասածը։ Ստեղ որ բարձրանում են, քֆուր են ֆրցնում, բան, ինչ որ մեկի փայական դա բոզի տղու Ընկեր, սպասում եմ էս էֆիրից հետո մտ համար թողես։ Էս լայվ անջտես, ջոկես, որ խոսքի էլի Ինչի համար։ կյանք կա։ Հը? Ա, եկել ես ինձ ապացուցես, որ լայվից են կողմ այ կյանք կա։ Ընկեր, դու մի հատ համար կթողես, տեղդ կասես, ընկերս, ես քեզ Եղբայր, դու ինչի համար ես բարձրացել, ինչ Ընկերս, դու այդ համար կթողես ինձ։ Ակեբեն իմացա, որ էսի հարց ունի։ Ախպերս, ինչի, ինչ որ դու հասկանում ես, որ սա դրդապատճառ կարա լինի, որ մարդիկ իրար վնասեն ու դու հիմա հելել ես այստեղ ու այդ ամեն ինչը ապացուցում ես Չի լինի, ընկերս, չի լինի։ Ստեսություն, եղբայր։ Քունամ լավներդ։ Մորդ ծածածանեմ ես քո բոզի տղա։ Իսկ հիմա Դեմից Ու հանկարծ ձեզի չփորձեք ստե հանցագործ վարքերով հելնեք ձեզի դնեք ես իմ ում տեղ այ գառլախ գանդոններ բլած։ Չաթլախներ։ Չորնին ստե բաներ գրե չաթի մեջ էլ մի րոպե։ Մոդերներ ուշադիր եղեք, պիրտը պիրտը հասկացանք ախպերս։ Մի շեղեք եթերից ինձ ընկեր։ Եթե մարդ կա նորմալ է համարում, որ հայ կնոջ կերպարը կարա տենց ներկայացվի հանրությանը, ես այդ մարդու մամային ծծացնեմ։ Հեսա կանդրադառնամ արդեն այդ ամեն ինչը պատժարժված անողներին է կխլշեմ առաջը, գժվցնեք ընձի։ Կպի մի հատ բան ասեմ, ելնեմ ախպեր։ Կպի հետո ուզում կպնի ախպեր, կպի թողնի։ Գանդոններ, блядь։ Ռեսով էր այս ես ագարկեն։ Ով ա ուզում, ստե լիքը մարդիկ կան, որ ուզում են բարձրանան, վերև արեք բարձրացնենք, բոլորի կարծիքն էլ լսենք։ Իմ կարծիքով այդ ամեն ինչը, ես ասում եմ, եթե լինի ինչ-որ մրցույթ, որ հայ կին տեսակը պետք է լինի ինչ-որ հայ կնոջ տեսակը պետք է ներկայացվի հանրությանը, որ հանրությունը պետք է տեսնի հայ կնոջ տեսակը, թե ինքը ինչ ձև է, ոնց կուզեք ներկայանա, տարազով, հայկական, ավանդական, ավանդույթներով, մակարդակով, շնորհքով, նամուս թասիբով, թե թելով, տռուսիկով, բաց ծիծիկներով ու լցրած պռոշներով։ Եթե մարդ պտի լինի, որ ասի, հա, ախպեր, ուզում ենք թելով տռուսիկով ելնի, ես իրա թուրք մամային ծածածանեմ։ Մնացած հետևությունները, թե ես, եմ որ ասում, առակս ինչ կցուցանե, արդեն դուք գիտեք։ Պիրս մի հատ հան էլի, ով որ գրած ով կեղծան ա պիղծա։ Մի ժամա գրում ա ախպեր մի հատ հանեք ես ասեմ։ Հան տնենք ինչ ա ասում ախպերը։ Եթե բարձրանում եք լիֆտ, խոսացեք, եթե պետք է բարձրանում եք լիֆտ, Ջան, լսվում ա, ձեր ցավը տանեմ, լսվում ա, ախպեր։ Հա, ախպերս, բարի օր մեռ։ Արա մեռնեմ ձեր կյանքին մեռնեմ, ով որ կարա գա խոսքի ջոգիր ագարկի թասի պահի խոսքի նրա մորը ծծցնեմ, ճիշտ չեմ ասում ընկեր ջան։ Բացս, բայց ախպերս։ Արա դե ընկեր ջան, հասցնում են ախպեր թռաս պռաշմանդով կեքը գալիս են ագարկի թասիբ են պահում, չեն տենում այդ ագարկի վիդեոները, որ ագարկի մար ելնում վալնա վատեն ելնում այ ախպեր։ Ագարկի թասի պահը ագարկա է, մեռնեմ կյանքի։ Ոնց Բա մեռնեմ էլ ձեր կյանքին ախպեր, արա ընկեր ջան, նայում եմ, հետևում եմ ախպերս, տես պռաշմանդով կեքին ախպեր, արա գնացեք ծծելով ապրեք, էլի արա, նախуй ախպեր, արա։ Ուղղակի TikTok-ը բացվել ա, ստե գումար ստանալու հնարավորություն կա, այսենց ասեմ, մեռնեմ ձեր կյանքին, մարդիկ ստե գումար աշխատելու հնարավորություն ունեն ու տեցից, չգիտեմ, տարբեր հանդիպման Անգել սայթերից, ջան, ով Telegram-ի ով ամայլը չի հանդիպումներից ու ասենք ամայլը կլուբներից, չի չգիտեմ, կարեց ինքնահաստատվի, մտնում ստե տարբեր ուզում են տեղերից ինքնահաստատվի։ մարդիկ մտնում են ստե, ասենք, էս միջոցն են ընտրում գումար աշխատելու, քան թե ասենք ցելի գիշեր կլուբում մեկի հետ խմեն 15,000 դրամ գումար աշխատեն։ Արա դե մեռնեմ քեզ էսօ նայ կարող է տեյցի մեկին կոնտեկտը կպցնեն հետը սխմվեն, մի քիչ ավել աշխատեն։ Դրա համար էլ էս վիճակն ա տիրում։ Փոխեմ իրանց ախպեր, արա անգել ջան, ամեն արա դե ստեղծելուն է ձև կամի դու խոսքի նստած ես, գիտես ում ես կպնեմ խոսք եկել են, խոսքի ինչ ես եկե ագարկի տեղից դիվատելն այ սուչոնեք, դե արիում է ասա։ Բլյա։ Ռեալ տղուց են խոսում, ով արա ձեր մեջ ռեալ տղա արա։ Քանի ու քո հետ ենք որ կապ լինում ենք արա։ Այս Ախպեր, հայ դե կնոջ անգել ներքևն է, տեսակը, Պիր ջան, այս իջը հայ ցրած կնոջ ձեզի լսում եմ, տեսակը մեռնեմ ձեր թասիբը որ մտածում էիր, այդ Դավիթը որ բարձրացել էր, Դավիթ, եթե մտածում էիր հայ կնոջ տեսակ խոսալուց առաջ բան, այդ խտացրած կաթը որ լցում էր պտին, այդ վաղ հասնեիր, լպստեիր, ասեիր հայ կին ես, այդպես բան մի արա։ Կո բա հենց էդ Գանդո։ լպստելա դրա համար եկե ես դիվատելն եմ ընկեր ջան, նատուր եմ ասում։ Կարող այդ տղեն տուն տանելու նպատակով ա ուզում այդ աղջկան, դրա համար էր էլ է պաստուպի տանում, կուրսի չենք ստե որոշոպես։ Այն ասա ախպեր քունեմ իրանց տունը էլի որ տենց ագարկին տուն տանում։ Գիտես ինչն է մոմենտը, բրատ, որ այդ դրանք սաղ պրովոկացիայի տրված տպեր են ջոգում, ես գիտեն այս տղեն հորս արև հավայ մարդկանց Հա, կախում։ պրոստը պայտը կտենց երևի մտածեցին, ստե խայփ կարան անեն, մի 600 հոգի մարդ կա նստած ա բան, արան էս խայփ կանեմ, մաման քունեմ լավ Ախպեր դե բան ինգ կլրի կարոտ են ինգ ջան խոսքի քունեմ իրանց լավ են ինչ ասես տես մորը ծծցնեմ ինչ։ Ախպերս, էս պիստոլետովը, մոդերը, մեռնեմ կյանքիդ, անունդ երևի փոխել ես ախպերը։ ՏԳ ՏԳ ես ասում։ ՏԳ ո՞րն ա ախպեր։ Երևի նկատի ունի։ Հա, բայց իրա ՏԳ-ն ո՞րն ա, գցի общի չաթի մեջ ախպեր։ Բան են սովոր պերեդաչի են տանում, պերեդաչի են տանում։ Հա, Դե սովորներ ջան, Ախպերը տանում են, ախպեր բա բարով տանեն, էդի անքննարկելի ա, Ներքևն է, մեռնեմ Պիր ջան։ կյանքիդ։ Լավ տղեքը ինձ Դե իրես զոռով ունեն, հայ էլ պետք է ագարկեքը լավ տղեքի համար անեն խոսք։ Բարի գուն ձեզ։ Բարի գուն։ Բարև, բարև, Դավ ջան, բարև։ Ինչ կա, ոնց եք։ Լավ, լավ, ախպերս։ Ու ոնց ես բրատս։ Ոչ մեկ չփորձի արա նավատորմի հետ ոտ մեկ։ Պիդարասներ։ Արա, բայց ոնց ասեց են ծայրում վրես, որ պաստուպիտ էր անում ագարկի համար ու ասում է ռեալ տղաք է Դե իրա միտքը ուրիշ բանում էր կայանում, ախպերս, նայ, ինքը ասում էր հայ կնոջ տեսակի մասին ես խոսում ու քպուր ես անում։ Դե եթե դու հայ կնոջ տեսակի մասին վերաբերյալ խոսակցություններին բեշան ուշադիր ես, գանդոն լակոտ, այդ վաղ թե իրա սեր խտացրած կաթը մի լցի պծիտ մեջ հայ կինս, ունեմ թո ագարկա բերանը։ Դե դու խոսալու տեղը իր մանգալම්։ Էդ այնքան կխոսամ բերանս կկում։ Իրատ ինչ կա, այս 20 օր այս TikTok չեմ մտել եղել, ես ինչ ա կատարվում։ Բան չէ, ախպերս, այտենց շատ են լարոցիներ անում, խայծ։ Հա, ընկեր։ Լսում ես։ Հա, հա, Ասում եմ բանը, տեղը փոխել ես, հա։ Հա, մեռնեմ կյանքիդ, բանը, այսենց պիրատակազմ ուշադրություն, այսենց պետք է իրանք դառնան, իրանք պետք է դառնան հասարակ կամենտատոր ղախպի ծնունդներ, որ հասարակության մեջ չերևան ու չներկայացնեն հայ աղջկա ու հայ կնոջ տեսակը, որտեվ իրանք այդ մարդիկ չեն։ Ինչ կա, որ ինչ այլ է։ Արա մի մարդ որ կար արա լայֆի ժամանակ տռուսիկը անի վրից պոկի գրաս խաղալով քունեմ տենց հայ աղջկա տեսակը։ Թափ է մտնես մարդկանց ընտանիքի վրա, պերամոյից ասում եմ, ով պաստուպիտ ալնում, հելեք լիչկա գրեք ինձի, դրսովի ոնց ուզեք, ներսովի տենամ ձեզի։ Հելը խլայից հայրը։ Տո քունես ու փռես արևի։ Всё, всё, քպուրները թարգեք, Մաման ծի դամաբոյով են էլ հենց։ Իշտև դե ընկեր ջան, ես որ մնացի ընկեր խրխն Մերսի ախպերս, մերսի ցավը միջի ախպեր չեմ։ Պիր խրշում են չատում։ Բան չէ, եկավ կպավ ախպերս ընձի ջոգիր բաթլ խաղալուց։ Կպավ բաթլ մեկ է ռեսկի իրան սուկայավարի պահեց, չհասցրեց անջտեր խլեշեցի ու սկսեցինք թափել վրեն ջոգիր։ Հետո մի օր անցել է բանին, Օմարի արծիվին ներկայացրել է, որ բանը պիրատը չգիտեմ, նավաձենի արետոլի ինչ արե, վախենում եմ գրազներս անեմ, ջոգիր։ Հա, այն մարդն էլ եկավ ստե, ասեց ախպեր, այդ ամեն ինչը բան անենք, ասեցի ախպեր, ես քո համար մարդ ասեք, ես էլ գիտենք, կարոչի, ասա թող գա իրա ներողությունը հայտնի, գնա ախպեր, թող եթե իրա գրազն է խաղում, իշկել իրա ուտում, թող ուտի ախպեր։ Հա, ոչմ ստե դրել եք Հա, պիրատի վերջը, արծիվ տենց մի նստած կարի սպասում ենք, էլի, մեռնեմ ախպորս, մի րոպե սպասեցինք, 2 րոպե, 5 րոպե, 10 րոպե, 20 րոպե, нихуя себе գանդոն, կարող է պիտի 7 ժամ սպասենք։ Արա, բայց դու ինչ գործ ունես դրանց հետ, այ ախպեր, ես քեզի 1000 անգամ ասել եմ, դրանք նիպարադշնի մարդիկ են, այ ախպեր։ Դրանք կան մտնեն քֆուր մֆուր տան թռնեն խոսքի։ Դրանցից ինչ խոսքի պարադշնի ժողովուրդ։ Լավ, հələ քեզնից ասա, ուրիշ լավ ես։ Լավ, լավ, ախպերս, մոդեռներ ջան, ուշադիր եղեք, մեռնեմ ձեզ։ Դավոն, Դավոն նույն ինքը նորվա Կարինկայի հետ լայվի մեջ, լայվի մեջ ես եղել ախպեր Կարինկայի հետ։ Բլոկեք դրան ախպեր, հա։ Էն Դավոն, որա Դավոն ախպեր։ Հելել էր։ Դավոն հենց հիմա էնդեա։ Դավոյի մոր բերանը թափեմ Կարինկայի գլխավորությամբ։ Մեզի հետաքրքիր չի Դավոն ով դեա։ Մեզի հետաքրքիր է այն, որ մարդ կար ծծացնելու, մտանք ծծացրինք, հելանք ու միշտ էլ ծծացնելու ենք, ոչ մեկ հանկարծ իրան չդնի եսի միջի տեղ։ Ախպեր թող գա, որ գրել է գալիս աստե, դե թող գա այ ախպեր, բայց թող գա իրան տաղու պես պայ, ոչ թե քփուր տա թռնի բոզավարի։ Մեզի իրա քփուրը մեզի հասանելի չի, բայց դե թող գա էլ տաղու պես հլնի ասի ինչ տա պատձերժը վտանում է աղջկա։ Կարող է խելացի բան ասի, լսենք իրան, մենք էլ իրան ասենք ջոգի հելնի էթա, չնայած թե խելացի բան չեմ էլ տենում որ կարա ասի։ Դեր ասում ես չգիտեմ, բայց հաստատ ինքը տենց բան չի ասել, էլի, չի վիրավորել տենց դեմից հաստատ, ասում եմ, քո աղջկան, արա, զիբիլ։ Ու իտոգում իրա բերնով ասեց, որ հա չի վիրավորել դեմից։ Լիֆտ է իրեն, է, օպար։ Հա։ Լավ է։ Ավեց, ունեցե։ Արման ջան, Արման ջան, Արման ջան, Փարիզ ջան, Փարիզ ջան։ Պիրատ մեր Նարեկը մտնում է էս լիֆտ։ Չէ, եկավ ախր չի բացի ախպեր։ Ախպեր բխեք, ասում թույլտվություն ստա։ Բա ախպեր եկել է, ելել է լիֆտ, ախպեր քֆուրով մֆուրով խոսում է, թող իրան մի հատ շնորհքով դրսևորի, մենք էլ իրա հանդեպ երկու անգամ հարգանք ցույց կտանք։ Ա դուք ուրդուց եք, ախպերներ։ Огромный привет, ախպեր։ Փարիզից եմ դարձել։ Երևանից ախպեր։ Եթե մեզի մտնեն հարգեն, ընկեր 10 հատ հարգանք կստանան, ախպեր, պիրատը տես տղա է։ Ոչ թե մտնի մեր լիֆտ ելնի քֆուրով, ատնասի ելնի խոսա քֆուրով, թե Դու քո կամքով պպզում ես շշի վրա։ Охуеть, сука։ Ու մարդիկ կան այդ ամեն ինչը նվերով ու, չգիտեմ, լայքով կամ ինչ-որ իրանց սատարող կոմենտով այդ ամեն ինչը պահում են։ Ես ապշած եմ ձեր մտածելակերպի վրա։ Ես ապշած եմ։ Դուք ի՞նչ եք մտածում այդ պահին։ Ախր դուք միջնորդում եք ձեր ազգը պախարակելու գործունեությանը։ Դուք կոնկրետ Եվրոպայում եք ապրում, չգիտեմ որտեղ եք ապրում, ձեր մենտալիտետը կարող է եւ փոխվել է, կարող է եւ մտածելակերպը փոխվել։ Բայց համենայն դեպս միջնորդել նրան, որ քո հայ ազգի աղջիկը պախարակի ինքը իրան հանրության առաջ, ես ուղղակի չեմ հասկանում ձեզ, ավելորդ արտահայտություններ թույլ չեմ տալիս ինձ։ Կհամարեմ, որ այդ ամեն ինչը դուք չեք գիտակցել։ Հիմա պուտանկայա, պուցա, գանդոնա, ի՞նչ է, ապեր։ Ինքը հանրության առաջ է ելույթ ունենում, ինքը բեմի վրա է։ Իսկ հանդիսատեսը տարբեր ազգերի ներկայացուցիչներ են։ Մեր եզդի եղբայրներն ի՞նչ կարծիք պետք է կազմեն նոր սերունդի հայ կնոջ կերպարի մասին։ Չեմ եթում հեռու, չեմ եթում Ռուսաստան, չեմ եթում, չգիտեմ, ես իմ ուր, հեռու չեմ եթում։ Մեր հայ եզդի եղբայրները նոր սերնդի հայ աղջիկների մասին ի՞նչ կարծիք պետք է կազմեն։ Բարի գուն, Ավետ ջան։ Դրանք հայ չեն։ Բնականաբար, այդ ես եմ հասկանում, որ իրանք հայ չեն, ագարկի ծնունդ են, բայց իրանք խոսում են հայերեն լեզվով։ Ազգությամբ հայ են, նրանց անձնագրում գրված է հայ։ Ես եմ հասկանում, ասեմ, մարդիկ ինչ են մտածում այդ ամեն ինչը բանջարված անելուց, ինչևիցե, ժողովուրդ ջան, էդի բոզի տղությունը։ Ջոգում եք, էդի բոզի տղությունը, որ դու ելնես քո ազգին փորձես խայտառակես, էդի բոզի տղությունը։ Իսկ այն մարդիկ, ովքեր այդ ամեն ինչը բանջարժված են անում, ես ձեզ չեմ անդրադառնում։ Ես չգիտեմ դուք ոնց եք մտածում, դուք որ երկրում եք ապրում, ինչ տարիքից եք ապրում ու ինչ մենտալիտետ է ձեր մոտ փոխվել։ Կխնդրեմ վերանայեք ձեր քայլերը, ձեր այդ մտածելակերպը ու տենց մի շարք բաներ։ Այսքանով սահմանափակվենք, քունեմ դրած լավի բերանը։ Ող։ Եվրոպայում ապրելու մտածելակերպով մարդկանց, որ ասիր, կարա փոխվի մտածելակերպը, բայց Եվրոպայի ապրող հայ աղջիկերից, որ նայում եմ TikTok-ում, ախպերս, Մատերներից վրա, մի ձեռից վրա չեմ կարող հաշվեմ, որ զիբիլ են։ Մնացածը նորմալ կոնտենտով ժողովուրդ են, բրատս։ Ուղղակի զարմանալի է, էլի, այդ ամեն ինչը։ Ախպերս, նայ, գիտես ոնց է, այդ մի քիչ նրբություններ կան, նյուանսներ կա։ Այսինքն, երբ որ խաղացողը խաղում է, ախպեր, այդ ամեն ինչը ինքը поддержка է անում, ախպեր, չէ՞։ Ինքը ուզում է, որ հաղթեն կամ պարտվեն մեկը մի կողմից, մեկը մյուս կողմից, ցավը տանեն, բայց ստե նյուանս կա։ Դու չգիտես դիմացինը ինչ կպահանջի քեզնից։ Իսկ դիմացին, ասենք, ինչ է պահանջում։ Պահանջում է այնտեղ ներքևի տակի գրած, ասում է, ասա ինչ ասեմ։ Էն մեկի տակից էլ մա դեբիլ ասում է, սենց ասա, ախպեր, ես իմ ինչի տակ։ Էս էլ ընտանա ասեմ, էն էլ անում է։ Էս խեղճ խաղցողներն էլ ընկնում են ախպերս ազգի խայտառակության ու պախարակման գործի մեջ, ախպեր։ Պետք է։ Դե բրատ, հիմա մի կողմից է որ նայում ես, այդ մարդիկ, ով որ էդի անում է, մարդը էդ իրենց դեմից TikTok-ում էդ իրա կոնտենտն է ջոկիր։ Հա։ Բաներ կա, պրինցիպներ ունի, ասում էսի չեմ անում, խոսքի ջոկիր մարդկա չունի ոչ մի պրինցիպ այդ բանի մեջ, սա ամեն ինչ անում է։ Խոսքի որ, չգիտեմ, իրա բան, ակտիվի համար ամեն ինչ անում։ Բայց այդ նույն մարդը ինքը աշխատող չի ջոկում, ըստ դուց էլ ինքը ոչ մի բան չի անելու, բրատ։ Լուչը ստե հաշվներից դեմը կաստուրգեն տա գլխին չեմ պետք ավելի մտը վատ բան անի, ինքեր որ սրը դուրսը մեկը չի տալու աշխատի, էլի էդի։ Ախպերս դե ինչքան փթած մթած պուտանկա մուտանկա կա ախպերս խոսքի, որ պետք է եթե ինքը լուբը լրվցնեին կամ պետք է եթե ին տես լրվցնեին կամ պետք է եթե ին, չգիտեմ, ես ին որտե ախպեր հյուրանոցը խոսքի, չգիտեմ, պոլ վաքրողել էին կամ եւ այլն եւ այլն, ասենք այդ ամեն ինչից խուսափելու համար ախպերս ընտրել են այս տարբերակը, ասենք ինչ գանդոնություն ասես անում են ախպերս։ Դե էդ եմ ասում, էլի, ինքերս նրանք вообще ոչ մի ձևի չեն ազդվելու ախպեր։ Չենք է կարող։ Բայց ասենք ես զարմանում եմ, ասենք հասարակությունը այդքան բանը ոնց չի ըմբռնում, ոնց չի, ասենք ջոգում, որը որն ա, որը ինչ ա, որը որից հետո ա։ Դե ինքեր այդքան մարդ կա էլի ամեն մեկը որ մի ձևի չեն մտածում բրատս։ Չեն կարող, ինքեր անալիզ չեն կարող մարդիկ անեն էսի ֆիլտր չեն կարող։ Ախպեր փոխանակը անենց անեն ընկերես, էսի մի հատ ծրագիր ա, էլ եմ անում, որ ստե մարդիկ իրանց տեսակն են ներկայացնում։ Մարդիկ հիմա, ասենք, մարդու ընկերս ստե, ախպերս պրյամո մարդիկ ներկայացնում են այն իրանք ինչ որ կան։ Ախպերս, որտեվ ստե ամենա հասարակ մարդուց, ախպեր, հասարակ մարդուց, չէ՞, ամենահասարակից մինչև ամենա, ասենք, աստղային մարդը կարա մտնի եթեր բացի, ասենք, ներկայացնի, ախպեր։ Իսկ ասենք աստղային մարդը, ախպեր, ինքը գիտի ոնց պահի, ասենք, չէ, տակտիկաները, բանը, ընկերը։ Իսկ հասարակ մարդը այդ ամեն ինչը չունի, ախպեր, ինքը կարող է չունենա, ասենք, գաղափար չունենա, ասենք, ոնց իրան պահի, ոնց անի, ոնց չանի, ախպերս։ Ու ներկայացնում է այն ինչը որ ինքը կա, ախպեր։ Իսկ այն ինչը որ ինքը կա, ախպեր, գանդոնությունն է, բլեդ։ Ու ինքը խոսում է հայերեն լեզվով, ու մարդկանց մեջ տպավորություն է ստեղծում։ Ջոնգիր, Ինգեր բախեն ասում, այս ամեն ինչ մարդիկ գնում են, ինգեր սովորում են, ինստիտուտ են սովորում, որ կարող են օգտվել այս ամեն ինչից։ Հա, Ավետ ջան, շատ ճիշտ ես, ախպերս։ Մարդուն ասում ես էթիկա, ասում է էթիկան ինչ է, հելելած թե ինգեր, մարդը չգիտի։ Հա, որ ասում են, ախպեր, խիա մեր հայերի մեջ վատը այսքան շատ, բան, մեր հայերի մեջ վատը չկա։ Մեր հայերը սաղն են, լավն են։ Ուղղակի սենց զարգացում եք տալիս այդ վատին։ Մի հատ գիժ եք տենում, սաղովի լցվում եք մոտը, դրան զարգացում եք տալը։ Մի հատ մի անդոն մտնում ա, խոսքի խլեշ փարթի անում, սաղովի մտնում եք մոտը, ընկեր ջան, փոխանակ սփամ անեք, բան անեք, էդի չերևա, ընկնի հետին պլան, ախպեր, նենց եք անում, որ բարձրն ա ելնի առաջի պլան, որ սաղ տենան։ Офигеть, сука, чё за... Էդ ի՞նչ մտածել ա։ Արա ասում է ինքը սաղին կպնում, ասում արա դու դե նստել ես, տեսել ես այդ տղեն մեկին ցույց տուր ու հավայ կպել ասում եմ։ Ասում դու դե չես նստել, երկու հատ վիդեո են տենում, ջոկլս չեն անալիզ չեն կարող անեն ընկեր այդ մարդիկ։ Կաբան ջան, բացի այդ որ ինքը հելնում ա ելույթ ա ունենում, ախպերս, առակս ինչ կցուցանե, ընկեր ջան, Ասում եմ, ախպերս, ըստեղ այսօր մարդիկ թերթում են, ախպեր, ու կարծիք են կազմում, տպավորություն ա ստեղծվում իրանց մոտ, բրատ։